Cum am mâncat? Cum am rămas eu? Aleluia, aleluia, como maçã. It's out of my kiss, Arcan. Mets out of my kiss, Dev. Mets out of my kiss. Aleluia. Mets arumen kes. Sus, Jesus. Jesus. Jesus malalakamba. Jesus. Kaya malolo masaya, kretolo makara, makara, matekele, kuku. Aleluya, aleluya. Aleluya, aleluya. Aleluia, cremul în masie, crechel de camera. Aleluia, aleluia. Sirumen kes. Sirumen kes. Սիրում ենք քեզ, Տեր։ Սիրում ենք քեզ։ Սիրում ենք քեզ։ Հիսուս Aleluia. Colo masi cala la maia, credo colo lo massaia, credere tu colo mi paramacaia. Cre colo lo massaia, credo in la chea, croco colo ma chi bella la massaia. Cre lo lo massi colo lo macala la massaia, croco lo maia, cre colo lo coia. Aleluia. Մեծարում ենք քեզ, այս առավոտ, այս կիրակի տալիս ենք քեզ արժանի փառքը, տալիս ենք քեզ արժանի պատիվը, մեծարում ենք քեզ այսօր, ամենաբոլոր, ամենալավ փառքերը, ամենատեղ ինչ որ ունենք այս կիրակի տալիս ենք քեզ Տեր, մեկ անուն կա, որ կանչում ենք, մեկ անուն կա, որ կանչում ենք այսօր. Քրեսոլոլոմայա, քրելալամասայա, քրեսա. Սիրում ենք քեզ. Դու գթար, դու կանչեցիր քո սքանչելի լույսը. Դու կենթանացրեցիր մեզ, դու գտար մեզ աղբանոցիս Տեր. Aleluia, crei colo lo massaia,
cre si cre colo la mai cre che la mai cre solo la mai Shnora kalem kez, shnora kalem kez, shnora kalem kez. Shnora kalem ko nerkayutyan hamar. Shnora kalem kez, ko khosmunkhere jermatsnum en mer sirtere. Krelo la masikara la maya krelo la maya. Nenam tabon. Аллилуйя, аллилуйя, крикуру масса. Помочь хочу в тебе, держать меня. Крикуру масса, калала макара мама, крикуру маке, крикуру масса, крикете, нидья. Шнура калэнг теж, шнура калэнг теж, шнура калэнг теж. Шнура калэнг теж, сирели теж. Шнура калэнг сирэн тэш. Аллилуйя, крэнэ кухнуру масэ. Ерп ашакертнэриц мэц базмутсюн тогэц Иисусин. Ерп мэц базмутсюн Иисусин тогэцин. Тэрэ шоржвэц ми хумб кар. Մի խումբ կար, շրջվեց նաև նրանց, լինում այդպես, որ թողնում են, երբ որ Հիսուսին մի խումբ թողեց, մի խումբ աշակերտներ, մի խումբ ժողովուրդ, նա շրջվեց որոշակի խմբին և ասեց, դուք էլ կարող եք թողնել ինձ, բայց աշակերտներ կային հատուկ տեսակ, հատուկ ժողովուրդ, որոնք պատասխանեցին նրան և ասեցին, ուր գնանք քեզանից Տեր, ուր գնանք քո մոտակյանքի խոստմունքները, ուր գնանք քեզանից Հեռու։ Շնորհակալ եմ այսօրվա համար, ովքեր որ կան միանում են մեզ, որ դուք այն հատուկ ընտրված անոթներն եք, հատուկ ընտրված սրտերն եք, որ այսօր մտածում եք ուր գնակ, որտև միակ անուն կա, որ այսօր մեզ հավաքել է, դա մեր սիրելի Տեր Հիսուս Քրիստոս, նա նրա սքանչելի, նրա ապրեցնող, նրա կենարար անունը, երբ որ շրջվեց աշակերտերին, ասեց կարող եք թողել, դուք էլ։ Եվ աշակերտները պատասխանեցին և ասացին, ուր գնանք քեզանից Տեր։ Շնորհակալ ենք, որ այսօր մենք բոլորս ասում ենք, ուր գնանք քեզանից են կոմ, քո մոտ են բոլոր խոսմունքները, քո մոտ են կյանքի խոսմունքները, դու ես ապրեցնում, դու ես որ տալիս ես լույս մեր աչքերին, դու ես որ տալիս ես խոսք մեր բերանին, դու ես որ տալիս ես կյանք մեր սրտերին, ուր գնանք քեզանից, ուր գնանք քեզանից են կոմ, սիրելի Տեր։ Շնորհակալ ենք այսօրվա համար, որ ունենք այսօր այս հրաշք օր, այս կիրակն օրվա, այս հատուկ օրը, որ կարող ենք հավաքվել քո շուրջ և անունդ տալ, քաղցր անունը քո, քո կենարար ապրեցնող, ուր գնանք։ Հալելույա։ Չկա ավելի մեծ անուն, չկա ավելի զորավոր անուն, միակ մեկ անուն կա, դա քո անունն է։ Լցրում ես ավելի քո սիրով, քո լույսով, լցրում ես սրտեր ավելի շատ լույսով, լցրու ավելի շատ լույսով, ավելի նով, սիրի Սուրբ Հոգի, վերցրու այսօր մեր սրտերը, լցրու մեր սրտերը մեր սիրելի Տեր Հիսուս Քրիստոսով, թող նրա գանձերը այսօր բացվեն մեր սրտերի մեջ, նրա գեղեցիկ արտերը բացվեն մեր սրտերի մեջ այսօր,
մենք շրջվում ենք դեպի քեզ, մենք մի քայլ ետ ենք անում, որ դու երևաս այսօր, սիրելի Տեր, սիրելի Տեր։ Մեր սիրտը մի բան է ուզում այսօր շատ քեզ տեսնել, մեր սիրտը այսօր մի բան է շատ ուզում շատ տեսնել քեզ այսօր, ուր գնանք քեզանից Տեր Հեռու, ուր գնանք ով ունի Տեր, քո խոսքը ասում է չկա անուն, որ տրված է մեզ փրկության համար, մեկ անուն կա և դա դու ես, մենք ուզում ենք բռնել քեզ, մենք ուզում ենք գրկել քեզ, ուզում ենք, որ դու բռնես մեր ձեռքերը, հալելույա, քրելո մոսո քրոմայա, ուզում ենք քո ներկայության մեջ ընկղմվենք, ուզում ենք քո ձեռքերը բռնենք, Հալելույա, քրեսոլոմայա, շնորհակալ ենք քեզ Տեր, շնորհակալ ենք բոլոր այն ժողովրդի համար, որ կան, որ դիտում են, որ միանում են քո այն ժողովուրդն են, որ այսօր ասում են, ուր գնանք քեզանից Տեր, քո մոտ է կյանքի խոստումը Տերը, շնորհակալ ենք քեզ Սիրելի Տեր այս հրաշալի օրվա համար, աղոթում ենք քեզ, ավելի շատ եղիր մեր մեջ, ավելի շատ մեր խավարը լուսավորի, ավելի շատ մեր խավարը, ավելի շատ մեր խավարը լուսավորի, լցրուքո փառքով մենք քեզ ենք ուզում, քեզ ենք ուզում, մենք քեզ ենք ուզում, մենք քեզ ենք ուզում, մենք քեզ ենք ուզում Տեր, մենք քեզ ենք ուզում այսօր, վերցրու մեզ ոտքից գլուխ, մեր գլխից մինչև մեր ոտքերը, վերցրու մեզ այսօր, վերցրու եւ արա ինչ ուզում ես, տարուր ուզում ես, ինչպես որ ուզում ես, շնորհակալ ենք քեզ սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, եկեք մեկ րոպե եւս մնանք այս ներկայության մեջ եւ շարունակենք, Հալելույա, քրելոլոլո մալալեյա, Հալելույա, Հալելույա, քրելոլոլո մասսայա, քրեթակայա, Հալելույա, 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 շնորհակալ ենք, շնորհակալ ենք, ծածկիր մեզ, ծածկիր մեզ, ծածկիր մեզ, ծածկիր մեզ, ծածկիր մեզ Տեր, հագցրում ես քո հագուստները, հագցրում ես քո հագուստները, սրբության հագուստները, հանիր մեր վրայից բոլոր հագուստները Տեր, հանիր բոլոր հագուստները, ինչ որ մենք ենք հագել, հանիր սիրելի Տեր բոլոր այն հագուստները, ովքեր մեզ հագցրել են, որը որ մենք ենք հագել, եւ հագցրու քո բեզը, քո հանդերձները, հագցրու քո հարսին այսօր, հագցրու մեզ բոլորիս այսօր, Հիսուսի զորավորումը, շնորհակալ ենք քեզ, ձեռքը դիր քեզ վրա, որտեղ որ կաս այսօր, ձեռքը դիր քեզ վրա, ասա Տեր ինձ հագցրա, ինձ հագցրու որպես հարս, հագցրու ինձ նոր հագուստներ, քո սրբության, քո ձեռքերով հագցրու ինձ, Հալելույա, շնորհակալ ենք քեզ սիրելի Տեր, հագցրու մեզ, մեր սիրտը, մեր ներսը, մեր ճանապարհները լուսավորի, թող քո խոսքը այսօր լուսավորի մեզ, մեր ճանապարհները, մեր ոտքերի համար լույս լինի, մեր ճանապարհների համար ճրակ լինի այսօր քո խոսքը, շնորհակալ ենք քեզ, մենք քեզ ենք ուզում լսել, այսօր հավաքվել ենք լսենք քեզ, խոսիր մեզ Տեր քո կյանքը, խոսիր մեզ, ապրեցրու մեզ, հրամայիր մեզ համար Տեր, Հիսուսի զորավոր անունով, շնորհակալ ենք քեզ այսօրվա համար, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք,
օրհնյալ լինեք բոլոր, ովքեր միացել են այսօր այս հրաշալի կիրակնորյա ծառայությանը։ Բարք մեր սիրելի տիրոջը, նա երբեք դատարկա ձեր չի գալիս, նա լիքը, իր ձեռքերը լիքը, սիրո խոր նման առատա ձեր, նաև նա այսօր այստեղը։ Հրաշալի քաղցր ներկայություն կա, շատ մեղմ, շատ քնքուշ, ես շատ էի խնդրում, որ Աստծո ներկայությունը լիներ, շատ էի խնդրում, որ Տերը ծածկեր այսօր մեզ իր ներկայությամբ, ծածկոցաներ, ծածկոցի Տերը կառներ մեր սրտերը այսօր։ Բարք ասում, որ այսօր ունենք այս հրաշալի ներկայությունը, Տեր օրդի, ողջունում եմ բոլորին, ովքեր որ կան, ովքեր որ միացել են, թող այս Աստծո թանձր, թարմ ներկայությունը առնի ձեզ իր գիրկը, իր ներկայության մեջ, Տեր օրհնի, եկեք օրհնենք մեկս մյուսին, ողջունենք մեկս մյուսին, կարող եք ողջունել մեկը մյուսին այստեղ, օրհնյալ լինեք, ինչ լավ է, որ մեր Տերը գալիս է եւ ծածկում է մեզ, ինչ լավ է, որ այս ծառայության ժամանակ նա գալիս է եւ ծածկում է, փառք լինի նրան, շնորհակալ ենք նրան, այսօր շատ ուրախ եմ այս հանդիպման համար, կրկին մենք միասին ենք, կրկին այս հնարավորությունը կա, կրկին մեր սիրելի Տեր, մեր միակ, մեր սիրելի Տիրոջ շուրջ հավաքվելու, նրա քնքուշ, նրա քաղցր, նրա կենարար, ապրեցնող խոսքի շուրջ կրկին հավաքվել, նրա ներկայությունը ինքան կա, չեք պատկերացնի, չեմ կարողանում խոսել, չեմ կարողանում հավաքեմ միտքս, կանչում ենք քեզ, սիրելի Տեր, վերցրում ես մեր ոտքի թաթերից, մինչև մեր մազերի ծայրերը, մեր մազերի ծայրերը, շնորհակալ ենք այս օրվա համար, շնորհակալ ենք բոլոր մեր սիրելիների համար, այսօր շատ եմ աղոթում, որ կարողանամ այն ամենը, ինչ որ կար սրտիս փոխանցեմ, սիրում եմ բոլորիդ մեր սիրելի Տեր Հիսուս Քրիստոսի սիրով, և աղոթում եմ ամեն մեկի թանկ գանձեր, թանկ անոտներ, այսօր որ կաք բոլորը հավաքվել եք, շնորհակալ եմ բոլոր նրանց համար, ովքեր միանում են, դեռ կմիանան, և ովքեր դիտում են, այսօր շատ եմ աղոթում, որ կարողանամ հրաշալի ներկայությունը թույլ տա, կարողանամ նաև խոսել, որովհետև շատ հուզված եմ, սիրտը շատ հուզված է, շատ ներկայությունը այնքան խիստը չեմ կարողանում այստեղ, իսկապես ողջունում ենք սիրելիներ բոլորին, բոլոր թանկ մեր գանձ քուր եղբայրների, բոլոր ովքեր միանում են մեզ այսօր այս հրաշալի կիրակնորյա օրը պաշտելու, միակին երբ Հիսուս ասեց, կարող եք դուք էլ գնալ, մի լավ խումբ կար, մի լավ ժառանգություն, մի լավ խումբ, և նրանք լավ պատասխան տվեցին, ճիշտ պատասխան տվեցին, շատ խմբեր կան, շատ մարդիկ կան, բայց ես գիտեմ, դու այն խումբն ես, այն ժառանգությունն ես, որ կասես, ուր գնանք քեզանից Տեր, կլինի, որ կճնշեն, կլինեն, որ դժվարություններ կլինի, և Տերը շրջվեց, ասես, դուք էլ գնացեք, դուք էլ կարող եք գնալ, և տվեցին հրաշալի պատասխան, և դուք այն ժողովուրդն եք այսօր, օրհնում ենք բոլորին, ովքեր լսում են, բոլորին, հատիկ առ հատիկ, անուն առ անուն, այսօր թող Տերը ծածկի իր փառքով ամեն մեկիդ, ալելույա, չգիտեմ, այնքան խիտ, այնքան հրաշալի Աստծո ներկայություն կա, վաղուց այսպես չէր եղել, այո, կարող եք ողջունել, օրհնել մեկդ մյուսին, ես այստեղ շարունակեմ հուզվել, Տերը օրհնի շատ լավ ժամանակներ ենք ապրում, զարմանալի է, բայց այս քաոսի ժամանակ, այսքան խիստ օրհնվել, այսքան երկինքը բաց լինելը, իսկապես սա հրաշք է,
Երկինք այսքան բաց այս օրերին եւ սխալը չօգտվել այս հրաշալի օրերից այս ժամանակահատվածից եւ կրկին ու կրկին կներեք որ կրկնվում եմ իսկապես ոնցոր այդ միտքը այդ համարը չսպառես այսօր դու այն ժողովուրդն ես որ տիրոջը ասում ես ուր գնամ քեզանից Տեր քո մոտ են կյանքի խոսմունքները քո մոտը դու ես միակ անունն Տեր որի շուրջ արժի եւ պարտավոր ենք հավաքվել շնորհակալ ենք քեզ սիրելի Տեր այսօրվա համար այս օրտնյալ այս ժամանակի համար եւ այսօր շատ է աղոթում ասում Տեր ջան ուղղակի չգիտեմ կարողություն որ փոխանցելու այն ինչ որ ուզում եմ փոխանցեմ կարողանամ այն ասել ինչ որ դու ես ուզում ասել եւ այսօր ուզում եմ խոսել սրտի շատ կամ խոսել մեր կյանքի պրակտիկ մեր կյանքը որպես մեր կյանքը պրակտիկ վերջին հաշվով կանգնելու ենք տիրոջ առջև եւ մենք պետք է մրցանակ ստանանք մենք պետք է մրցանակ ստանանք դու պետք է մրցանակ ստանաս մեր կյանքը չեմ կարող եմ խոսել մեր կյանքը պետք է մրցանակ ստանա եւ տեսնում ենք որ Պողոս առաքյալը բազմիցս շեշտում է որ մենք բոլորս դուրս են գալիս վազելու բայց ես այնպես եմ վազում որ օդ չծեցեմ հասնեմ այդ փառքի մրցանակին ես վստահ եմ որ մեր կյանքը նոր թափ, նոր շունչ կառնի, մեր կյանքը նոր թափ կառնի, նոր ընթացք։ Եվ շատ է աղոթում այսօր, որ մեր կյանքը պրակտիկ կիրառություն գտնի, իսկապես պետքակար, օգտակար լինի մեր անձերը, մեր կյանքը պրակտիկ կարողանան կիրառեն, կարողանան մեր կյանքից օգուտ լինի, մենք կարողանանք մեզ սպառել ամբողջովին, ահա թե ինչու, երբ որ մենք մեր կյանքը սպառենք, երկնքում հույս կարող ենք ունենալ, որ մենք մեր սիրոջը, սիրելի տիրոջը, մեզ տվեցինք անմնացորդ, քամեցինք մեզ այստեղ, Պողոս առաքյալն ասում էր, այս ամեն եւ ահա նոր սպասում է ինձ, գիտեք, վստահ եմ, որ անգործությունը մեր բաժինը չի, անգործությունը խապված լինել, և ժամանակ կորցնել քամի որսալը մեր ժամանակը չի այսօր այդ ժամանակը չեն մենք պետք է կարողանանք այսօր առակ շատ առակ կողմնորոշվել եւ մեր ժամանակները վերջին հրաշալի կերպը օգտագործել մի քանի օր առաջ Արմինեի հետ խոսում եմ ասում չհասկացա երբ դառանք 50 երբ եկանք հասանք 50 տարեկան եւ եթե ես նորից սկսեի ասում էի որ եթե ես նորից սկսեի ես շատ բաներ կկտրեի իմ կյանքում եւ շատ ավելի կենտրոնացված կլինեի եւ քիչ արժեքավոր, քիչ թույլ կամ ցածր արժեք չունեցող բաների վրա շատ ժամանակ չէի կորցնի։ Չեք պատկերացնի հիմա ոչ մի բան չեմ ուզում անել, ոչ մի բան չեմ ուզում խոսել, ոչ մի թեմա, ոչ մի նյութ սրտից չի գալիս եւ ոչ մի բան չեմ ուզում անել, որ օգուտ չկա, որ մեջ եկամուտ չկա եւ դա տիրոջը չի գոհացնում։ Տեր ջան, թողելու ես խոսամ։ Որ մեր կյանքը ռեալ չպտի ափսոսա մեր կյանքը մի կյանք ենք ապրելու չունեմ ես երկրորդը դու էլ չունես երկրորդը մեր մեջ չկա մեկը որ երկրորդն ունի էսի քորը փոճանենք հայ մարդ էսի շպանը
Սիրիլ տեր, շնորհակալենք ես, չունենք երկրորդը, երթե երկրորդ կյանք ունենայինք, սա արժ մի կերպ այսպես անալիզով անսկասնել, այդ չունենք մենք երկրորդ կյանքը, և վերսնելու տեղել չկա, Պողոս Առաքյալն ժամանակը ծախու արեք, տեսեք ով պարապով ունի ժամանակ, արեք լուրջ եմ ասում, կան թափառողներ, կան թափառող մարդիկ, իրենք ծախում են ժամանակ, առեք իրանցից, չգիտեմ ոնց կառնեք, եթե կարա կառնեք ինձ էլ ձևը, ասեք ես էլ առնեմ, Պողոս Առաքյալը խեր այդպես ասում, ծախու առեք ժամանակը, եթե կարողանանք ծախու առնենք, առնենք մարդկանց ժամանակում պետք չի, այսօր կարիք ունի, պրակտիկ կիրառելու, որ արդյունք հավաքի, արդյունք ունենա, դրանք շատ կարևոր են։ Եկեք այսօր մի քանի բան կարդանք միասին, մի քանի տեղ, մի քանի համար կարդանք միասին և իսկապես մենք թափ հավաքենք և չկանգնենք, թափ հավաքենք և գնանք, ժամանակ չունենք, մեզանից շատեր արդեն, 50 անցան, երբ անցանք, չիմացանք, ասում են, որ քերսելա նայում, երբ որ փոքր էի, երազում է, ասում է, երբ պիտի լինեմ քերուս տարիքին, չգիտեմ խին, քերին ինձ 30 տարեկան տպավորվել էր սիրուն, զգանգրահեր, հրաշալի գեղեցիկ տղամարդ, ասում է, երբ պիտի լինեմ քերուս նմանել, այ մարդը, ես չեմ մեծանա, չեմ հասցի, թվում էր, թե 30 տարեկան ենքան հեռույը, ես այդ քերուս նման չեմ լինի երբեք, այսօր չհասկացա, երբ դարա 50 արդեն, ոչ միայն դարա 50 և դարա անգամ 50, թե ինչու, իսկապես դիրեջ խոսքերը սկսում եմ յուրահատուկ ձևով հասկանալ, որ մարդու կյանքը խոտի պես է, որ չես հասցնում աչքերը թարթել, փոքր են երեխա ենք, ծնողները մեր ասում են, կյանքդ կանցնի, բան չես հասկանա, այսօր շատ կարևոր է մեր կյանքը, ինչով ասես չեն լցում, ինչ անարժեք, անիմաստ, վախերով, չգիտես, այսօր շատ կարևոր է, որ մեր կյանքում այսօր շատ երկաթյա ամուր կենտրոնացված լինի կարևորների վրա, կարևոր առաջնահերթությունների վրա, որ չկորցնենք մի ռոպե մեր կյանքից, մենք չկորցնենք այն բաժնից, որ պիտի տանք մեր ամուսնոն, մեր կնոջը, մեր երեխաների, երեխաները մեծացել են, չգիտենք ոնց դաստիարակենք, որտեղ դաստիարակում ենք ուրիշի երեխաներին, շատ կարևոր է, որ մեր կյանքը, երբ որ կանգնենք տիրոջ առջև, չասենք, որ լավ մեծ բորոտախոս էինք, շատ լավ, չեմ անում, դիվանային բազմոցի վրա նստած վարդապետներ են, այլ մեր կյանքը ռեալ պտուղ ունենասի են, ռեալ, մեր կյանքը ռեալ քանդի, ռեալ մզենք, ռեալ կարողանանք կիրառությունն արդյունք ունենա մեր կյանքը։ Եվ այսօր ուզում եմ, որ ժամանակ չկորցնես, ուզում եմ, մենք կենտրոնացված ենք, չգողանան, մեզանից այդպիսի գիրք կար, Ռիկ Ռեյները մի հատ լավ գիրք ուներ, եթե կարող եք գտել, իմ 10 տարիներում կարդացել եմ, շատ լավն է, Պախիծիտիլի միջտի, երազներ գողացողները կան, որ երազներ գողացողներ են, ձեզանց գողանալու են, տանել են, արթնանալու եք, տեսնելու եք ձեր արդեն, որ չգիտեմ ինչքան տարիներ եք կորցրել, հետևաբար այսօր ուզում եմ, որ այս մեկ ամիս այս կարանտինը կվերջանա և մենք նորից դուրս կգանք մեր կյանք և ես ասել եմ, որ մենք եկամուտով ենք դուրս գալու և դա այդպես է լինելու է, մենք եկամուտով ենք դուրս գալու, շատ բաներ ենք հասկանալու, շատ կարևոր է, շատ զորացած, պնդացած, հավատքի մեջ, վերամշակած, շատ արժեքներ նորից ու նորից, շատ հիների վրա յուղ լցրած, նորոգած, հասցրել ենք դոբլեսկը, պլպլացրած, այսօր չեք պատկերացնի, ես ասում եմ, արմեն չեմ ուզում շատ ժամանակ կորցնել, շատ անել, ուզում եմ շատ գնալ, չգիտեմ ինչ կանա մնացել դեռ, ահա թե ինչու այս պատգամները սենց տրամաբանական շարվում են,
մեր կյանքերի, քո կյանքի, քո կյանքի, ձեր կյանքի պրակտիկ գործնական կիրառմանը։ Չգիտեմ, սրտիս մի քանի համար կար եւ երեք կետ եմ ուզում տալ այսօր։ Եկեք Մաթեոս Ավետարանից մի համար փորձենք կարդալ, կներեք ինձ այսօր այս անձրևների համար, այսինքն Փառք Տիրոջ այս անձրևների համար։ Տասնեցորս, 13, 14 համարը դարձյալ, եթե գրող կա ստեղ, անպայման գրեք, խնդրում եմ, դար Մաթեոս 13:44 դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արտի մեջ թաքցված գանձի, որ նրան մարդ գտնելով թաքցրեց, եւ ուրախությունիցը գնում է ամեն ինչ, որ ունի, ծախում եւ այդ արտահառնումը։ Այսօր ուզում եմ, արդեն ասացի, չկրկնվեմ, ուզում եմ, որ քեզ քո հայացքը, քո կենտրոնացված լինելը ոչ ոք, ոչինչ չգողանա, չգիտեմ, ավելնորդ, դու Աստվածաշնչում չկա կալիբրի թռչունի մասին, գիտեք, կալիբրի թռչունը դա երկիր մոլորակի վրա ամենաարագ մեկ վարկյանում, չգիտեմ, քանի 40 թե ավելի անգամ մի վարկյանում այդքան այդ թռչուն, այդքան արագ թևերը ոթում եմ, որ մենք մտնենք մեր պատկերի մեջ, մենք բիբլիական մեր պատկեր ունենք արծիվների նման, նրանք, չգիտեմ, կարող է 40 րոպե սավառնեն, մեկ անգամ էլ չանեն։ Շատ կարևոր է, որ քեզանից ոչինչ չգողանան, քո ժամանակը չգողանան, չարտանաս, տեսնես 50 տարեկան ես, չարտանաս, տեսնես, որ շատ մեջքի դեր գլուխը բռնես, վիճաբանություններ, խոսքս մա շրջվի, գնա լցվի նրանով, շատ կարևոր է, որ ժամանակները թույլ չտաս առևանգեն, գողեն, գողանան եւ տերորի ենթարկեն քո միակը, որ դու ունես այսօր այդ ժամանակը։ Տեսեք, երկնքի արքայությանը նորից հիշում եք, երեք խոսեցի, երբ խոսեցի երկնքի արքայության մասին, որ ինքս առակներով խոսում, եւ Տերն ասում է, ձեզ ա տրված գաղտնիքները, ձեզ դուք գաղտնի, ինչ որ ասում եմ առակներով, դուք պետք է այդ գաղտնիքները թարգմանաք, ստեղ էլի առակ կա, դուք պետք է երկնքի արքայության բնակիչներդ, դուք երկնքի արքայության պատկանելություն ունեք, գրանցում ունեք, ընդեղի քարտ ունեք, դուք անմիջապես պետք է հասկանաք ինչի մասն է խոսքը, եւ այստեղ ասում է, դարձյալ երկնքի արքայությունը նման է մի արտի, նորից առակ, մենք երեք խոսում ենք այդ մասին, առակները դրանք խորհուրդներ են, որ Տերը տվել է հասկանալ բնակիչներին, կրկին առակ, սա շատ կարևոր է, ով աստեղ մինչև կվերլուծենք, մինչև կասնենք, դարձյալ նմանը երկնքի արքայությանը, մի արտի մեջ թաղված գանձի, այդ արտը, այդ դաշտը դա դու ես, եւ այն գանձը, այն ինչը, գանձը, այն գանձը դա քո մեջ եղած բոլոր օրտություններն են, բոլոր պարգևներն են, որ Տերը դրել է երկնքի արքայությունը, այդ դաշտը, որ կաս, դա դու ես, քո մեջ գանձեր են դրված, եւ շարունակությունը ընդհանրապես ապշեցուցիչ է։ Ուզում եմ իմանաս, որ արտի մեջ այդ արտը, որ կա, դու ես, եւ արտի մեջ կան այդ արտը, չբեր արտ չի, այդ արտը աղքատ սնանք մի արտ չի, այդ արտը չորացած կավա հող չի, ավազել չի, այդ հողը, այդ արտը թանկ, շատ թանկ եւ շատ արժեքավոր, եւ մի այլ գնահատական ունի, այդ ամենը, ինչը որ կա, դա դու ես, եւ գրված այդ արտի մեջ կա գանձեր, այն պարգևները, որ դու ունես, այն շնորհքները, որ դու ունես, շարունակությունը ընդհանրապես
ապշեցուցիչա եւ 45-րդ համարը տեսեք ովա դաշտը մենք նայեցինք դաշտը դա դու ես դաշտը դուք եք եւ դուք ունեք ձեր մեջ գեղեցկություն այդ գանձերը ամեն մեկդ ասա ես ունեմ ձեռքը դիրքես վրա եւ ասա իմ մեջ չկա շփոթություն իմ մեջ ես այդ դու այդ գանձն ես սա Տերը ասում է քեզ հիմա կապացուցեմ դու գանձ ես դու թանկ ես դու թուրիմացություն չես կյանքդ այդպես չպիտի վերջանա սա էր իմ բաժինը չգիտեմ ընդհանրապես դաթարի քեզ անիցել դաթարի ընդհանրապես քեզ Տեր արժևորել եւ այսօր թող քո ինքնագնահատականը շատ խիստ բարձրանա այսօր Իտեսեք 45-րդ համարում то есть խոսում են 44-ը եւ տեղափոխում են 45-ը դա դուք եք դա ձեր մեջի գեղեցկությունն է հավատացեք այն ինչ որ մեկը դրել է ձեր մեջ եւ այն ով որ դրել է ձեր մեջ վերադառնալու է դրա հետևից լսում եք ինչ եմ ասում այդ դաշտը դուք եք գեղեցկությունը գանձը որ դրած է ձեր ներսում ինչ որ մեկը գալու է դրա հետևից եւ այսօր ես պետք է ամեն բան անեմ այն ինչ որ Տերը ինձ ցույց է տվել կարողանալ բացել ձեզ կարողանալ ցույց տալ այդ գեղեցկությունը փորձում եմ դա անել օգնեք ինձ տեսեք այդ դաշտը դուք եք եւ ձեր մեջ դրված է գեղեցիկ գանձեր հրաշ գանձեր եւ ինչ որ մեկը վերա ինչ որ մեկը դրել է դրա դա ձեր մեջ դուք պետք եք դուք կարեւոր եք դուք թանկ եք եւ ձեր մեջ դրված է մի կարեւոր ձեր անհատական ինչպեսի որ Արմինենա չկա էլ այդպեսին ինչպեսին որ Սառանը չկա այդպեսին ինչպեսին որ Եվանը չկա այդպեսին ինչպեսին որ Գևորգնա չկա այդպեսին բոլորդ յուրահատուկ եք բոլոր ովքեր որ կան ով ես չգիտեմ կներեք նումնեն մյուսները ում կներեք ում անունը չեմ կարողանում տալ նարինեն լեռնույն բոլորդ ովքեր իմ x քույրը իմ x եղբայրը բոլորդ դուք դաշտ եք եւ ձեր մեջ Տերը դրել է մի գանձ գուցե դու ասես իմ մեջ դրել է ինչ որ մի բան այո բոլորի մեջ մի շատ կարեւոր բան ա դրել առանց որի չի կարող չի կարող առանց դրա Տերը, նա ամենակարող է, ամենակարող Տերը, բայց նա առանց դրա չի կարող, նա դրել է այդ գանձը, նա դրել է քո մեջ այդ կարևոր բանը եւ նա գալու է դրա հետևից։ Նա գալու է որպեսի դա օգտագործի, դա գալու է որպեսի դա աշխատացնի։ Տեսեք 45 համարը դարձյալ նման է երկնքի արքայությունը, մի վաճառական մարտի, ում ա նման երկնքի արքայությունը վաճառական մարդի, ով էր են վաճառականը, հիշում եք, որ սարկեց դաշտը, սարկեց, հերկեց, փորեց այդ կողքի այգու շուրջը, պարսպապատեց, աշտարակ կառուցեց, տվեց ինչ-որ մեկ եւ գնաց հեռավորի, ով էր սա Տերը խոսում իր մասին, սա 44 համարը խոսում է ձեր մասին, որ դուք թանկ եք, որ դուք հող եք, որ ունեք ձեր մեջ գանձ եւ անպայման Աստված գալու է այդ գանձի հետևից, տեսեք, դարձյալ նման է երկնքի արքայությունը մի վաճառական մարդի, սա Տերը խոսում է իր մասին, 44 համարը խոսում է քո մասին, իսկ 45-ը նա պատմում է իր մասին, նա խոսում է իր մասին, մի վաճառական մարդու, որ գեղեցիկ մարգարիտներ է որոնում, գեղեցիկ մարգարիտներ ա որոնում եկեք հասկանանք կա դաշտ գեղեցիկ գանձով չգիտեմ մարգարիտներով եւ կա մարդ մի վաճառական որ այդ գանձը այդ մարգարիտը այդ թաքցվածը մանա գալիս ուզում ա գտնի ուզում ա առնի եւ գրված ա սիրելիներ տեսեք որ գեղեցիկ մարգարիտներ է որոնում որ մի թանկագին մարգարիտ գտնի գտնելով նա գնաց ինչ որ ուներ ծախեց եւ առավ նրանից ինչ արեց սիրելի Տերը տեսեք նա գտավ ով էր այդ վաճառականը դա խոսում է Տերը խոսում է իր մասին նա խոսում է որ այդ վաճառականը ինքն էր որ նա խոսում էր նաեւ այլ տեղերում խոսում էր վաճառականը որ գնացեք վաճառականներից վաճառականը
Եվ այստեղ տեսնում ենք, որ ինչ ուներ այդ վաճառականը, գնաց, վաճառեց, որ գա առնի, ով եւս Սուրբ գրքում վաճառեց, ինչ որ ուներ, ամենաթանկը, նա տվեց ամենաթանկը, սիրելի, տվեց իր միածին որդուն, սիրելի մեր հայրը տվեց իր միածին որդուն, որպեսզի գնի այն դաշտը, որտեղ գանձ էր թաղված. Լսում եք ինձ այսօր, դաշտը դա դու ես, գանձերը, որ քո մեջ են, և կան քեզ որոնող վաճառականը, այդ վաճառականը այսօր այստեղ, այսօր այդ վաճառական այստեղը, որ քեզ գնի, որ քեզ վերցնի եւ գրվածա, որ մի թանկ մարգարիտ գտնելով նա գնաց ինչ որ ուներ ծախեց, գրվածա 3:16 Հովանես, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն, չուներ էլ, չկար, չգիտեմ էլ, իշտ տար, չգրված չել, բան չուներ, որ տար, գրվածա, ամեն բան տվեց, որ գա դաշտը առնի, որ գա այդ մարգարիտ, այդ գանձերը, այդ գանձեր առնի, և Տեր այսօր կամենում է քեզ վերցնի, գրված է, որ այդ դաշտ առնելու համար այդ մարգարիտը գրած, ինչ որ ուներ վաճառեց, վաճառականը նա խոսում էր իր մասին, վաճառականը ինքն էր, և գրված է, որ սա ինչ որ ուներ, հայրը ինչ որ ուներ, իր միածին որդուն տվեց, որ այդ դաշտը առնի, այդ դաշտը դու ես, և այդ գանձերը, որ կան քո մեջ, դա դու ես այսօր. Եվ ուզում եմ, որ այսօր աղոթեմ քեզ համար, արդեն աղոթում եմ, արդեն Տեր այստեղը, որ այն գանձերը կան քեզ համար, ինչ որ մի վաճառական մեկը կար, որ ամեն բան տվեց, որ շահի այդ, առնի այդ դաշտը իր թաղված գանձերով, դու ունես քո ներսը գանձեր, քո թանկանոթի մեջ լցված են թանկարժեք գանձեր, և դու պետք ես տիրոջ, և Տերը կամենում այդ վերցնի այդ գանձը, և մենք տեսնում ենք, որ ինքը ասում է, տվեց ամեն բան, որ մի թանկագին մարգարիտ գտնի և գնաց, ինչ որ ուներ, ինչ որ ուներ սիրելի Տերը, ինչ որ ուներ նա ծախեց, որ գա առնի նրան, նա ծախեց. Ուրեմն հիշեք սիրելներ, այսօր ամենակարևորը, որ դուք օրհնված մարդիկ եք, դուք ունեք ձեր ներսում բազմաթիվ օրհնություններ, դուք կրում եք ձեր մեջ նրա պատկերը, նրա որդու պատկերը, և Տերը կամենում է կանչի ձեզ, ձեր ներսի գանձերը, ձեր կանչվածությունը, ձեր այն ամեն ինչը, որ կանա, կամենում է օգտագործի այսօր, հալելույա, փառք լինի նրան, առաջին ուրեմն հիշեք, այս առաջինը հիշեք այսօր, որ հենց այնպես չի, դաշտը դու ես, ասա դաշտը ես եմ, և քո մեջ կան բազմաթիվ գանձեր, և Տերը քեզ համար թանկ գին ավճարել, և գրված է, որ ինչ որ մեկը տեսավ, գնաց, որ տվեց ամեն ինչ որ ուներ, վաճառեց, որ գա այդ դաշտը, այդ դաշտի մեջ թաքնված գանձը վերցնի, դու կարող ես ասել, միթե ես այդքան թանկ եմ, որ Աստված իր որդուն տվեց միածին, որ ինձ շահի, այո, դու շատ թանկ ես, և նա մեծ գանձեր ա դրել քո ներսը, և մենք տեսնում ենք, եկավ այդ գանձերի հետևից, եկավ այդ գանձի, այն ինչը, որ դրել ա քո մեջ գեղեցիկը, լսում մեզ ինչ եմ ասում, այն գրված ա, որ այդ գանձ, այդ արտի մեջ եղած այդ գեղեցիկ մարգարիտը ու կար կալեկցիոներ, և այդ կալեկցիոները, այդ թանկարժեք գանձեր որոնողը, այդ վաճառականը, նա վաճառեց ամեն բան և եկավ, որպեսի գնի այդ դաշտը, Տերը քո մեջ դրել ա մեծ օրհնություններ, և նա կամենում ա, որ վերցնի ամբողջովին այդ դա, կդերեք այսօր ես անձրևի համար, փառք լինի նրան, ուրեմն տեսեք սիրելիներ, եկեք մեզ համար բացահայտենք, ձեռքը դիր քեզ վրա, և ասա, ես այն մարգարիտն եմ, որին որոնում ա Տերը, ես այն գանձն եմ, որին որոնում ա Տերը, և գտել այսօր քեզ, նա գտել այսօր քեզ, այս պատգամի միջոցով ոչ ավել, ոչ պակաս նա ասում այսօր ամեն մեկը, ինչ ովքեր որ կան, ովքեր որ կդիտեն, եթե ուզենաս փոխես մի փոխի, լսի մինչև վերջ, նա գտել ա քեզ, գրված ա, որ ամեն ինչ որ ուներ, ինչ որ ուներ ծախեց, ինչ որ ուներ վաճառեց, որպեսի գնի այն արտը, որ դու ես, և ամեն ինչ որ կա քո մեջ, որպեսի վերցնի, նա վերցրել ա քեզ, և նա կամենում ա, այն ամեն ինչ որ վերցրել ա, գործածի քեզ,
Այս գիտակցությունից, որ ես թանկ եմ, որ ես գանձ եմ, եւ Տերը ինձ գնել է, վերցրել է, իսկապես ամենալիարժեքություններ գնում է, եւ այն, որ ասում են, որ դու բանի պետք չես, դու ոչինչ ես, ոչինչ չունես, պետքական չես, այդ ամենը օդս են ցնդում, այդ ամենը փոշիանում են, դու թանկ ես, քո մեջ դրված են գանձեր, այն աստիճան գանձեր, թանկ, որ վաճառականը գնաց, ինչ ունի, ինչ ուներ ինքը, ինչ ուներ, ինչ ուներ գրվածը վաճառեց, որ գա առնի այդ արտը. Մենք գիտենք այդ վաճառականին. Նրա անունն է մեր սիրելի Հիսուսը, Հիսուս Քրիստոսը. Նրա այգին, նրա դաշտը, նրա այգու մեջ բնակվողները, դրանք մենք ենք, ես եւ դու։ Այսօր աղոթում եմ, որ այն ժամանակահատվածում, որ ես եւ դու ապրելու ենք, մենք չգիտենք ինչքան կապրենք, բայց ինչքան որ մենք ապրելու ենք այդ գիտակցությամբ, որ գանձ ենք եւ մեզ գիշերցերեք գտել են եւ ուրախ են, գրվածա այդ մի թանկ մարգարիտ գտնի ուրախանա եւ դարձյալ նման է երկնքի արքայություն մի վաճառական մարտի, որ գեղեցիկ մարգարիտներ էր որոնում, որ մի թանկագին մարգարիտ գտնելով գնաց ամեն ինչ, որ ուներ, ծախեց եւ առնի նրան, եւ մենք գիտենք, որ նա մեզ գնել է իր թանկ արյունով, դու շատ թանկ ես, նա գնել է, նա գնել է և նա ուրախ այսօր այդ արտի համար, թող ինչ որ մեկը ասի ամեն, որ դու գնված ես թանկ արյունով, դու գնված ես ամբողջ քո այդ հողով, այդ ինչ որ կա քո մեջ, դու գնված ես եւ Տերը քեզ օգտագործում է, հալելույա։ Երկրորդը, որ ուզում եմ ասել այսօր ձեզ համար, շատ քաջատեղյակ քաջածանոց հատվածն է Ղուկաս ավետարանից, է Մարկոս ավետարան կներեք, 13-րդ գլխից շատ են կարդում այդ համարը, վերջերս դու այդ գանձն ես, դու այդ դաշտն ես, որ կա քո մեջ, մենք նորից դաշտ կնայենք հիմա, եւ 13-րդ գլխի 16 համարը, վերջի ժամանակներ, դե եթե վերջի ժամանակներ է, վերջի ժամանակների համար անպայման կարդանք, 13-16 համարը, Մարկոս ավետարան, 13-16 Մարկոս ավետարան, եւ հանդում լինողը, որտեղ լինողը, հանդում լինողը դաշտում, շատ կարեւոր է, որ մենք դաշտում լինենք, հանդում լինողը, ասացի, որ կար դաշտ եւ այդ դաշտում գանձ կար, եւ այդ գանձը Տերն էր դրել, եւ այդ գանձը Տերը մաներ գալիր, եւ այդ գանձը Տերը առնում է, հիշեք, շատ կարևոր է, որ դաշտը չլքել, շատ կարևոր է, որ դաշտը նրանով է թանկ, դաշտը նրանով է արժեքավոր, երբ որ դաշտի վրա աշխատում են, երբ որ դաշտը լքված չի, երբ որ դաշտի վրա տերեր կան, պատասխանատուններ կան եւ այլն, գրված է վերջի ժամանակներում, նաեւ երբ որ լինեն ձայներ, երբ որ կլինեն որոտումներ եւ այլն, Տիրոջ խոսքն ասում, հանդում լինողը թող ետ չդառնա, որտեղ լինողը, հանդը շատ կարևոր է, չթողնել հանդը, հանդումը թաղված քո գեղեցկություն, այն գանձերը, որտեղ կա քո մեջ, չթողնես, նրա հետևից է եկել եւ նրա հետևից է գալու այդ գանձերի, ոչ թե չգիտեմ ինչերով լցված, մենք տեսանք, որ դու լցված ես թանկ գանձով, նրա որդու պատկերով ստեղծված, եւ գրված է, մենք գիտենք, որ Աստված մեր պատկերով ստեղծեց, գիտեք, շատ աստվածաբաններ ասում են, Հայր Աստված նայում էր իր որդուն եւ ստեղծում էր մարդուն, մենք նման ենք նրան, նման են նրա էությունը, նրա աստվածության մասնիկ կա մեր մեջ, գիտեք, երբ որ կանգնած ենք լուսամփոփի սվետաֆորի տակ եւ երբ որ կանաչա մենք պետք է գնանք, լույսը վառվում ադամ գնանք վարորդները, բայց տեսնում ենք մի ուշացած, մի երիտասարդ, մի գուցե չգիտեմ միջին տարիքի հասակի մարդ, եւ մենք զիջում ենք, մենք զիջում ենք եւ նա անցնում է, գնում է, բայց մեր ժամանակում, դա մեր պահն էր, դա մենք ամբողջովին իրավունք ունեինք անցնելու կանաչի տակով, դա մեր ժամանակահատվածն էր, բայց մենք զիջում ենք, մենք տալիս ենք, մենք զոհում ենք, մենք թույլ ենք տալիս, որ անցնի, մենք
շնորհենք գործածում ինչպես նայա գործածում գրվածա որտեղ ծառանը որտեղ Տերն է այնտեղ նրա ծառանը մենք նման ենք մենք ունենք այդ զիջողությունը այդ շնորհքի զգացումը երբ որ մենք այդ բարիքն ենք անում այդ Աստծո բնությունն ենք դրսևորում եւ օրենք չենք կիրառում մարդ չենք սպանում ինչպես որ նախկինում էր աչքը աչքի փոխարեն ատամը ատամի փոխարեն Մենք տեսնում ենք այդ աստծո բնություն, այդ սիրո, ներման, լույսի, երբ որ քոննա, դու կարող ես օգտվել, բայց դու զիջում ես։ Երբ որ դա քոննա, դու վաստակել ես, բայց դու չես դա վայելում, այլ տալիս ես ինչ-որ մեկը, որ դա դրանից օգտվի։ Աստվածության մի մեծագույն մասնիկ է բնակվում քո մեջ, եւ դու շարունակում ես նմանվել նրան, եւ Ահա թե ինչու պետք է դաշտը չթողել, չթողել որ վայրի թռչուններով, վայրի կենթանիներով լցվի։ Գրվածա, ինչ էլ որ լինի, վերջի ժամանակ լինի, նախավերջի, առաջի, երկրորդ, բոլոր ժամանակներում դաշտի մեջ թաղված գանձերը շատ կարևոր են։ Այն բոլոր գանձերը, որ դրված էր, այն առաջի սերը, այն առաջի հանդիպումը, այն ապրումները, որ դրված էր քո մեջ դաշտը կարևոր է։ Եկեք միասին բոլորս համաձայնվենք, որ դաշտում էր թաղված գանձերը։ Չկա մի տեղ, որ ինչ-որ տեղ էր թաղված գանձերը, գրված է դաշտում էր թաղված գանձերը, եւ առևտրականը, այդ վաճառականը պիտի գա այդ գանձը թաղված դաշտից գտնի։ Եվ մենք տեսնում ենք վերջի ժամանակները, երբ որ Տերը գա մեր հետևից, շատ կարևոր է, որ քեզ դաշտում գտնի, դաշտում հերկելից, գեղեցկացնելուց, այն գանձերը, որ կա քո մեջ, դաշտում քո մեջ, ձեռքը դիր քեզ վրա, հարված իր քեզ, այն դաշտում, որ դրված այդ գանձերը, այժմ չվաճառես ընդհանրապես, որտեվ դու գնված ես արդեն, դու գնված ես, որտեվ վաճառական այդ քո գանձերով, այդ իր կեսը, դու իր կեսն ես, որտեվ Սուրբ Գիրքն էլ ասում, եկեղեցին դա իր հարսն է, դա իր կեսն է, նա գալու է իր կեսի ետևից, մեկը թող ասի ամեն, եթե համաձայն չեք, ահա թե ինչու վերջի ժամանակներում մենք տեսնում ենք, որ Եվ հանդում լինող, այսինքն դաշտում, հանդում լինողը, դաշտում ինչ են անում, դաշտում մեծ իմաստություն պետք չի հասկանալ ինչ են անում դաշտում, դաշտում աշխատում են, դաշտում հնձում են, դաշտում ցանում են, դաշտում գեղեցկացնում են, դաշտը հենց այդ ամենը, այդ անելը, այդ արարելը նմանեցնում եմ, երբ որ Էդեմյան պարտեզը Տերը սարքեց այդ բանալիները տվեց, այդ բանալիները գեղեցկացնելու, զորացնելու տված, այդ բանալիները դրված մեր մեջ, այդ մարգարիտները, այդ տիրոջ խոսքը դրված է մեր մեջ, նրա գանձերը դրված է մեր մեջ, եւ նա եկել այդ գանձերի ետևից, նա գալիս այդ գանձերի ետևից, նա չի գալու հողի, անիմաստ հողի, փտող ինչ-որ բանի ետևից, նա գալու է քոներսում իր, նա գալու է քոներսում դրված, տեղավորված իր ետևից, մեր մեջ դրված է նրա կեսը, նրա ամբողջական կլինի, երբ որ մենք միանանք գառան հարսանիքի, Եվ նստենք նրա սեղանի շուրջ, եւ բոլոր հրեշտակները, եւ մենք բոլորս միասին կերբենք, երկենք Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է։ Ահա թե ինչու դաշտում եղողը, տիրոջ խոսքը ասում է, լինողը ետ չդառնա իր հանդերց առնելու։ Ետ չդառնա, ետ դառնալու բան դաշտն է կարևոր, դաշտը, դու կարևոր ես, դաշտի գանձերը կարևոր են, ում է պետ դաշտում, որ ոչինչ չի աճում, ում է պետ դաշտում, որ ոչինչ չկա, անապատ, ոչինչ չկա, գրվածը դաշտում էր թաղված այդ գանձը եւ այդ մարգարիտ որոնող այդ կոլեկցիոներ առևտրականը, դա է ման գալիս, դա նա ման է գալիս իր կեսը, ահա թե ինչու շատ կարևոր է, ինչ ժամանակներ էլ որ լինեն շարունակես դաշտում մնալ, հերկել դաշտը եւ շարունակությունը սովոր կտուրի վրա, Եվս շինարարություն, աշխատանք, այդ ամեն ինչի մեջ ով էլ որ լինի, թող ետ չդառնա։ Շատ կարևոր է այս հայտնությունները, որ դու հասկանաս, ինչ էլ որ լինի, ետ չդառնալ, ինչ էլ որ լինի, շարունակել, ինչ էլ որ լինի, այն գանձերը, որ կան իմ ներսում, շարունակեմ, որտեվ նրանց հետևից է գալու, որտեվ իմ հետևից է գալու Տերը, որտեվ իմ մեջ թաղված է նրա կեսը, նրա գանձերը։ Եվ մեր դաշտում, մեր սրտի
մեզ մեր սիրտը հուշում է ինչ անել, մեր դաշտ այն թաղված մարգարիտները, այն մեր ներսում տեղադրված գանձերը մեզ հուշում է ինչ անել, մեր դաշտը մեզ հուշում է։ Ուզում եմ մի օրինակ բերել եւ մոտենում եմ ավարտին այսօր։ Մի բժիշկ էր եւ լսում էի նրան, հաստատ ռուսական բժիշկը չէր, ակնոցներով կինը չէր հաստատ, մի բժիշկ էր, շատ իմաստուն թված եւ մի հետաքրքիր բան ասեց, նա այդ օրինակ ուզում եմ բերել, նա ասում էր, որ մարդու օրգանիզմը իրան հուշում է իր հիվանդությունները, մարդու օրգանիզմը հուշում է ինչ սպասի, ինչ հիվանդության սպասի։ Գիտեք, չեմ ուզում բացական երանգով, բայց հետաքրքիր էր ինքը ասում էր, գիտեք, մարդու օրգանիզմը այնպես է կառուցված, որ իրան հուշում է ինչ սիմպտոմներ, ինչ է ցույց տալիս, խոսում էր, որ նաև ինչից կարա հիվանդանա եւ պատկերացեք, ասում էր, մարդու օրգանիզմ անգամ հուշում է, ինչից հնարավոր է, որ ինքը մահանա։ Դրանք հաստատ մաթեմատիկա չի, բայց մի տեսակ հիմք եմ գտնում Սուրբ Գրի այնտեղ, մի տեսակ դա այն ճշմարտությունը չի, որի վրա կարելի է հենվել, դա ենթադրությունը, բայց այդ բժիշկի, երբ որ խոսում էր, շատ մի տեսակ հետաքրքիր թված և շատ մի տեսակ պավ իմ սրտին, երբ որ մարդու ներսը, մարդու օրգանիզմը, մարդու մարմինը հուշում է իրան ինչից կարա հիվանդանա և անգամ մահանա։ Գիտեք, մեր ներսը Աստծո թաղված գանձերը մեզ հուշում են, մեզ ամեն օր հուշում են այդ ինչով կարելի է զբաղվել, ինչով կարելի է անել, մեր ներսը, մեր դաշտը, մեր գանձերը, ինչ կարելի է անել, մենք այնպես ենք կառուցված, որ մեր ներսը գրված է, որ իմ ներսը խոսում է ինձ, Սաղմոս 2-ն է դա այդպես խոսում նաև, ահա թե ինչու մեզ մեր սիրտը հուշում է, ինչ անել, ինչ անելիս մենք պետք է լինենք միշտ, մեր սիրտը մեզ հուշում է, որ դու դաշտը թողել ես, դաշտում չես, այն գեղեցիկ, որ գեղեցիկ այգիներ է իր սարքում, քո ներկայությամբ, քո ծառայությամբ, քո խոսքով, չգիտեմ, դաշտը թողել ես, դաշտը չես ծաղկացնում, մեր անձը, մեր ներսի գանձերը, մեր ներսը, մեր էությունը խոսում է մեզ, որ մենք ինչ անենք, կամ մեզ խոսում է, ինչ չենք անում, որ պիտի անենք, ինչ անելով գանձեր, թանկեր և գեղեցիկեր։ Ես այսօր ուզում եմ խոսել, որ դու կարողանաս քո կյանքը սպառես, ինչպես գուցե դու ասես, ես ինչ իմանամ, որնա իմը, որնա տիրոջ այդքան հաճելի, ինչ ա դրել իմ մեջ, որի հետևից գալու է։ Ես քեզ կասեմ, դաշտը կարևոր է 1, գանձը դաշտի մեջ կարևոր է 2, և շատ կարևոր է հասկանաս, քո ներսի գանձերը քեզ հուշում են, քո ներսի գանձերը քեզ աղաղակում են, քո անելիքը, քո աշխատանքը, ինչով դու կարող ես անել, բազմաթիվ ճնշումներ կլինեն, խորհուրդներ կտան, կուզենան տիրանալ, որտեղ մենք տեսնում ենք այգուն տիրացան և եկան ուզեցան այգուն տիրանալ, շատ ճնշումներ կլինի, որ այգին իր գանձերով ուզենան սեփականաշնորեն, բայց շատ կարևոր է, որ դու այսօր նայես և հասկանաս այդ գանձերի այն առևտրականը, որ առելա մեզ, ու մենք տալու աչոտ, ու մենք տալու պատասխան, ու մենք տալու հաշվետվություն, ու մենք հաշվետու, ու մենք այգու և նրա եղած գանձերի համար պատասխան։ Գիտեք, երբ որ լսում էի այդ բժշկին, հասկանում էի, որ այո, գիտես, նա ասում էր, որ մարդու վրա ինչ-որ կետեր կան, չգիտեմ, ինչ-որ բաներ կա, ինչին ձեր կա, որտև եթե սա կա, հնարավոր է սենց լինի, եթե սա կա, հնարավոր է նենց լինի, և գիտեք, այսօր ուզում եմ ասել նույնը, մեր սիրտը մեզ հուշում է, որտև նա մեզ հուշում է մեր ներսից այդ գանձերը, որ նրանք դուրս գան և այդ դաշտում, որտև գրվածը հենց ենպես չեր առնում այդ գանձերը, նա կամենում էր այդ գանձերը ունենալ, կամենում էր այդ գանձերը կիրառություն ունենալ։
մեզ մեր անձերը հուշում են, մեզ հողը հուշում է, որ գանձ կա, որ ինչ-որ բան դու կարում ես անես, մի գանձ կա, որ Տերը դրել է, և որ դրա հետևից գալու է, որ դրա արած օգուտի հետևից գալու է, այն գանձը, որ կա քո մեջ, դա պիտի օգուտ բերի, և օգուտ բերի քեզ, և այդ գանձը կիրառելով դու օրհնվելու ես, դու ուրախանալու ես, դու վայելու ես այդ գանձի պտուղից, այդ սերմերից, այդ բանալիներից, որ Էդեմյան պարտեզում տվեց Ադամին։ Ինչից ենք վերջին հաշվով մենք ուրախանում, երբ որ մեր կյանքը ունի պտուղ, երբ որ մեր աշխատանքը ունի արդյունք սերներ, չկա մի շարքային զինվոր, որ չի ուզում գեներալ դառնա, չկա մի աշխատող բանկում, բանկում աշխատող մի այն կասայի մեջ նստած աղջիկ, որ չի ուզենա, որ այդ բանկը իրանը լիներ, չկա ավտոմեքենաների սրահում վաճառող մեքենայի այդ բանվոր, այդ տղան, որ կաշվից դուրս է գալիս ապացուցելու, որ այս մեքենան աշխարհի ամենալավ մեքենան է եւ չեր ուզենա, որ այդ մեքենան իրանը լիներ։ Սիրելի, չկա, մեր մեջ դրված է, որ այն ելնի բոց կլտայն զգա եւ հարստացնի մեզ եւ մեր շրջապատին։ Շատ կարևոր է, որ դու այդ արտի վրա խաչ չքաշես, Աստված գտել է քեզ եւ դրել է, նախ դրել է քո մեջ եւ ստեղծել է քեզ եւ դրել է քո մեջ եւ գալու է դրա հետեւից։ Շատ կարևոր է, եթե դու գուցե ասես, Արամ եղբայր, ինչ անեմ, ես կասեմ, որ քո ներսը հուշում է քեզ, ինչ անել, որ քո կյանքը շահեկան լինի, ինչ անես, որ ուրախանաս, ինչ անես, որ եկամուտ լինի։ Մեր սրտերը մեզ հուշում են, մեր անձերը, մեր մարմինները մեզ հուշում են, չգիտեմ, գուցե մեկը լավ կարողանում է խորհուրդներ տալ, մեկը կարողանում է ծառայել, մեկը, չգիտեմ, այնքան գանձեր կան, որ ասեմ ավելին, կան մարդիկ, որոնց ծառայությունը անկրկնելի է։ Ես ամեմ Հիսուսի անունով այն միտքը, որ անկրկնելի մարդ չկա, այդպիսի բան անկրկնելի մարդ բոլորին էլ կարելի է փոխարինել, ոչ, չի կարելի փոխարինել, չկա այդպիսի ուսուցում Սուրբ գրքում սիրելի, այլ բանը, երբ որ մարդը հպարտանում է, այլ բանը, երբ որ մարդ խոտորում է այդ ամենից, բայց դուք բոլորդ անկրկնելի եք և բոլորի ծառայությունը, բոլորի գանձերը տարբեր են, և բոլորի կարիքը Տերը ունի, և բոլորի Տերը սիրում է, և Տերը դրել այդ ամենը, և ուզում է հարստացնի իր թագը, իր զգեստներով գրված է, որ զարդարվելու են արիտներով, այդ թանկարժեք քարերով, բոլորը անկրկնելի եք, և բոլորիդ գանձերը տարբեր են, մեկիդ մեջ սայա, մեկիդ մեջ նայա, մեկիդ մեջ նայա, բոլորիդ մեջ ձեզ Տերը ստեղծել է, ձեզ դրել է և գալու է դրա հետևից, և դա կիրառելով դուք երջանիկ եք լինելու, դու ուրախ եք լինելու, ձեր ծառայությունից օգտվելով ուրախ եք լինելու, ուրախ են լինելու մարդիկ և այլն և այլն։ Շատ կարևոր է, ես ասա, ես դաշտ եմ, իմ մեջ կա գանձ, այդ գանձը կարևոր է, դաշտի մեջ պետք է լինի, պիտի աշխատել, պիտի կիրառել եւ տեղը, այո, կան մարդիկ, որոնց ծառայությունը անկրկնելի է, այսօր անձեռոցիկ չունեմ, այսօր ես չունեմ, իհարկե սա կես կատակ, կես լուրջ, բայց անկրկնելի է եւ այլն։ Եվ երրորդը ուզում եմ այսօր ասել, մի փոքր ավելի ճշգրտենք, այսպես եկանք եւ վերջացնենք։ Երրորդը, երկրորդ Տիմոթեոս, եկեք բացենք և վերջացնեմ, ես վերջացնում եմ արդեն, երկրորդ Տիմոթեոս, երկրորդ Տիմոթեոս 1.6, եթե բացեցիք, 1.6 գտա, ահա, 2 Տիմոթեոս 1:6, այդ պատճառով միտքդ եմ բերում, այսինքն, տեսեք, Պողոս առաքյալը իր երիտասարդ աշակերտին գրում է, ասում է, հիշեցնում եմ, այդ պատճառով միտքդ եմ բերում, հիշեցնում եմ քեզ, ձեռդ դիր քեզ վրա, հիշեցնում եմ բոլորիդ, այդ պատճառով միտքդ եմ բերում, որ եկեք ասենք արծարծես Աստծու այն շնորքը, Աստծուց,
vor kezanum e im zer im zerkere kez vra dnelov aisinkes kovra kar ait shnorke kovra kar ait parkeve kovra kar ait tutsyun ait zorutyun ait ganz ait ait margarita kovra kar ait hatkutyuna vor chka ankerkneli a bolor et anker chgitem bolor et uzumem hishesnem anunat tur chgitem uzumem hishesnem yeva uzumem hishesnem narine armine sara chgitem lusine gevor uzumem hishesnem vor ayn astuts shnorke vor kar aisor zerkem dnum bolorit vra այն շնորհքը որ կար գործածել այն մարգարիտ այն գանձը որ կա գործածել այն գանձը որ դրված է դաշտը դաշտը եւ դաշտում գանձը գանձի հետևից է որ գալիս է գործածել սկսել գործածել մեզ կարող են այսօր տեսեք մենք սա ով էր խոսում սա Պողոս Առաքյալը կարևոր չի որ դու տանը նստած տանային տնտեսուի ես գործ այնքան մեծ դաշտ կա այնքան գանձեր կան քո մեջ կարող ես չգիտեմ տանը նստել ինչ որ մի բան անել ինչ որ մի բան չգիտեմ քո ներսը քեզ կհուշի նա դրել է քո մեջ եւ խոսքասմա այդ պատճառով միտքդ եմ բերում այն պարգև այն շնորհքը այն օրտությունը այն որ դու ենիր այն հիշում ես այ այս ինչը այ դու ես էիր այս գանձը ես ոնց էիր մխիթարում այդ ոնց էիր խորուրդներ տալիս այն ոնց էիր աղոթում այն ոնց էիր թխում այն ոնց էիր պատրաստում միտքդ եմ բերում որ դու այսի էիր անում միտքդ եմ բերում որ քո մեջ այս ինչը հոսում էր եւ դու ջանք չես ես պիտի ջանք դնեմ որ ինչ որ բան ոսի բայց միտքդ եմ բերում որ այդի որ դու անում էիր մեզ կարան շատ կարևոր մի բան եմ ուզում ասել, այստեղ հիմա ուշադիր եղեք։ Մեզ կարող են հուշել, եթե մենք մոռացել ենք, կարող են մարդիկ մեզ հուշել, կարող են ինչ ունենք մեր ներսում նորից հուշեն եւ բորբոքեն, որը մենք այստեղ տեսնում ենք, որ ասում են այս շատ կուզենան պատասխանատվություններ, տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը հովիվը իր գառանը ասում էր, «Քո մեջ սա կար եւ ես հաստատել էի»։ Քո մեջ սա կար եւ ես հաստատել էի։ Մարդը եւ հաստատումը մարդը որ աստծո զորությունը աստծո յուրահատուկ գանձը դրված է քո մեջ ես էլ էտի հաստատել եի ասել էի որ կա հիմա ուզում եմ միտքդ բերեմ որ դու սկսես նորից գործածել շատ կարեւոր է որ դուք չմերժեք չմերժեք որ ձեզ գան ասեն հիշում ես որ դու սա հիշում ես դու սա հիշում ես քո արած ծառայությունը քո արած ոչ ոք չի կարող չկա չկա գրվածա որ աշակերտը կարա մոտենա ուսուցչին, չգիտեմ, հմտություններով, վարժանքներով, բայց միևնույնն է արդեն աշակերտ անա։ Կամ չգիտեմ, մենք ուզում խորանամ, ուզում եմ վերջացնեմ արդեն ծառայությունը։ Այն կար ես ստեղ Պողոս Առաքյալը ասում է, «Անկար ես ուղղակի հաստատում եմ, ես այն հուշում եմ»։ Եվ ես ասում եմ կա, այդպես կա, դու ունես, ունես գանձ եւ այն պետք է գործածել։ Մեզ կարող են հուշել, ասա ամեն, մեզ կարան հուշեն մարդիկ, ոչ թե որ բոլորը սոցիալներ ենք, բոլորը սոցիալներ չենք, այս սրանից էլ ենք փախնում, սելեր։ Մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը ասում է, կա քո մեջ եւ ես դա Տերը դրել էր, կա քո մեջ եւ ես հաստատում եմ, դավայ գործածի։ Սկսի գործածել քո մեջ գանձ կա տունն ես հիվանդի կողքին ես ինչ էլ որ դավայ գործածի որտեղ էլ որ լինես դու այդ դաշն ես որ դրված է եւ դավայ գործածի մեզ կարող են հուշել մեզ կարող են մեզ կարող են բացահայտել անգամ օգնել բացահայտեն քո մեջ կա գանձեր գուցե չես կողնորոշվում մեկն ասում է այսա դրած մեկ ասում է այնա դրած հիմա ում լսենք եւ այլն շատ կարևոր է որ դու հասկանաս որ քո մեջ կա դրված եւ դու պիտի օգնես բացահայտողին ինչ որ մեկին որ քեզ օգնում է ծառայում է տեսնես այդ դրածա թե չէ եթե ինչ որ երեք հոգի են ասում երեք հոգի քեզ ասում են որ քո մեջ դրված է սա բայց երեքից մեկն է
Hama unch conersi het. Կարող են 13 ասել, բայց մեկը կամ երկուսը, երկուսը կամ 4-ը, 5-ը մեկ բան են ասում. Դա նշանակում է, որ կոներսում հենց դա է դրված. Կոներսնա գլխավոր վկան, մարդիկ չեն գլխավոր վկան, Պողոս Առաքյալը չի շփոթում ստեղ, ասում է, Աստված դրել էր, ես հաստատեցի, չի ասում, ես դրեցի, Աստված հաստատեց. Ձեր մեջ կան գանձեր և մարդիկ կարող են օգնել, կարող են բացահայտել, կարող են օգնել, կարող են կողմնորոշել, որ դուք ճիշտ կողմնորոշվեք, եւ այլն եւ այլն։ Մենք կարող են կողմնորոշել, հաստատել եւ այլն։ Եվ վերջի համարը, որ ուզում եմ կարդալ, դա Տիմոթեոս նույն մի քիչ այդ առաջի Տիմոթեոս 4:16 եւ վերջացրեցի 4:16։ Տեսեք, սկսեցինք արտից, սկսեցինք դաշտից եւ հիմա եկան գործածել եւ աշխատել, կա մեր մեջ դա եւ վերջի համարը, որ ուզում եմ ասել, դա 16-րդ առաջի Տիմոթեոս 4:16։ Զգուշ կացիր անձիդ եւ վարդապետությանդ եւ դրանում հարատևիր, որովհետեւ այդ անելով քո անձն էլ կապրեցնես եւ քո լսողներին։ Այսինքն ոչ թե այդ խոսքը գնում է ուղղակի ոչինչ չանելու անելու մասին, ինչը որ դու արել ես, ավելի լավ, ամբողջ խոսքը, ամբողջ միտքը սրա մասին է, այն ինչը որ դու անում ես, այն գանձերը, որ քո մեջ դրված է, այն բոլոր օրհնությունները, որ Տերը դրել է, մենք տեսանք դաշտում, դաշտը դա դու ես, գանձը դրանք, դա իր խոսքն է, իր օրհնությունն է, դա իր կեսն է քո ներսում դրած, եւ որ գալու է դրա հետևից, մենք տեսնում ենք այն ամենը, ինչը որ քեզանից դուրս է գալիս, եւ այդ օզորությունները, այդ օրհնությունները, այդ ամենը, ինչը որ քեզանից քոննա դուրս է գալիս, այլ բան չի ասում, ոչ մի այլ բան, որ այն ինչը որ պիտի անես, դրա վրա կենտրոնացի, որ լավ անես, կենտրոնացի, որ որակով անես, պրոֆեսիոնալ անես, որտեվ անելով, ոչ թե չանելով, այլ անելով քեզ կփրկես, ինչը ասում, որովհետև այդ անելով Երանի մարդկանց շատերը իրենց քարոզների մարդիկ լինեն, Երանի շատ մարդիկ իրենց քարոզների մարդիկ լինեն, Պողոս Առաքյալը այլ բան չի ասում, այն ինչը որ անելու ենք, հարատևիր, ինչ էր դաշտում, վերջի ժամանակ լինի, ինչ ուզում ա լինի դաշտում, պետք ա լինել, հարատևի, որովհետև այդ անելով քո անձն էլ կապրեցնես, անելով սիրել, ինչով ենք ապրեցնելու, ինչով ենք ապրեցնելու, այդ անելով, լավացնելով, օր-օրի ավելի լավ, այն ինչը որ կա մեր մեջ անելու, այն ինչը որ մենք պիտի անենք, այն գանձերը, որ պիտի կա մեր մեջ, որ պիտի անենք, հարատևել, ստեղ մի քանի պայմաններ ասում, զգուշ կացիր անձիդ, նախ պետք է զգուշ լինել, որ քեզ զգուշ լինել, խնդրում եմ զգուշ լինի եղի քեզ համար, սիրելի քույրեր, եղբայրներ, աղոթում եմ, ում ասում սա Պողոս Առաքյալը, զգուշ լինելը երբեք քիչ չի լինում, նախ զգուշ եղեք, ինչի ասում, որովհետև պետք է լինել զգուշ, զգուշ եղեր անձիդ, հետո վարդապետությանը, վարդապետությունը դա քո պրակտիկ կիրառման կյանքի մասն է, երբ որ դու ինչին հավատում ես, ինչը որ ընդունել ես, դա կիրառում ես քո կյանքում, այսինքն վարդապետությանը, տես ինչը որ անում ես, անընդհատ լավացրում, տեսնում ես, որ բացասական ռեզուլտատ է լինում, լավացրու, տեսնում ես, որ այստեղ թերություն կա, լավացրու, լավացրու, վարդապետությանը, այն ինչը որ անում ես, վերջը վարդապետությունը անշունչ առարկա չի, մենք շնշավորում ենք, անտեսանելին տեսանելի ենք դարձնում, սիրելիներ, ասում ենք, որ այսպես եւ այլն, եւ հարատևիր, որովհետեւ այդ հարատևիր, այդ անելով քո անձն ես նախ ապրեցնելու, հետո էլ նոր մյուսներինը, ահա թե ինչու այսօր ես աղոթում եմ մեզ բոլորիս համար, որ այն ինչը, որ մենք անում ենք, այն ինչին, որ մենք հավատում ենք, մնանք նախ հարատևենք, նախ զգուշ լինենք, նախ հարատևենք եւ հետո անենք այն ինչը, որ անում ենք ու շատ լավ անենք, որովհետեւ այդպես մենք կապրենք, որովհետեւ այդպես գանձը օր-օրի ադամանդը ամեն անգամ մի նիստ անելով կարմրում է ու թանկանում ու ավելի որակավորում։ Սիրելիներ, այսքանը, որ կուզեիք իսվել
այսօր պրակտիկ, որ այն ինչ որ կա ձեր մեջ, ինչպես կիրառություն գտնի, այն մեր ներսը մեզ կհուշի, այն մեր ներսը մեզ կասի։ Եկեք աղոթենք միասին, ուզում եմ աղոթել ձեզ համար, որ ոչ ոք ոչինչ չգողանա ձեզանից և դուք կենտրոնանալու վրա։ Սիրելի Տեր, շնորհակալ եմ քեզ այսօր, շնորհակալ եմ, որ դու բացում ես քո երկինքը այսօր մեզ համար։ Շնորհակալ եմ, որ բացում ես քո խոսքի խորությունը, ճոխությունը, տալիս ես մեզ նոր իմաստ, տալիս ես մեզ վերա իմաստավորում ես ամեն բան, տալիս ես հասկանալ, Տեր, ով ենք մենք, ինչ կա մեր ներսում, ինչի ետևից ես գալու, ինչն է քեզ համար թանկ, այն ամեն ինչ, որ դրել ես մեր ներսում թանկ է և դու գալու ես դրա հետևից, Տեր, շնորհակալ ենք քեզ բոլոր լսողների համար, աղոթում եմ բոլոր լսողների համար, որ այդ դաշտը, Տեր, չլքվի, այդ դաշտը մնա, այդ դաշտը, դաշտի վրա աշխատանք կատարվի, լավացվի, մենք տեսնում ենք անգամ կային մարդիկ, որ սիրեցին այդ դաշտը և դաշտը չէին էլ ուզում տային քեզ դաշտի Տիրոջը։ Շնորհակալ ենք քեզ սիրելի Տեր, աղոթում ենք, փնտրում ենք քեզ հիմա, փնտրում ենք ամբողջ սրտով, փնտրում ենք քեզ ողջ մեր անձով Տեր, որ մեր կյանքը պտղատու լինի, սովորեցնես մեզ Տեր, կարողանալ հասկանալ այսօրվա պատգամից, Տեր, ինչը որ դու ուզում ես, Տեր, ինչը որ դու կամենում ես, տաշենք, լավացնենք, ավելի սիրունացնենք, այն ինչը որ դրել ես մեր ներսում, պետքական լինի, անօգուտ, անիմաստ, մեր կյանքը, Տեր, ակնթարթի պես, ոնց որ քո խոսքն ասում, ակնթարթի պես է, խոտի պես է, Տեր, և արևը բարձրանում է, և մայրը մտնում, և չորանում է, և դեն են նետում։ Շնորհակալ եմ քեզ սիրելի Սուրբ Հոգի, այսօր աղոթում ենք, այսօր կարիք էլ կա, խնդրում եմ միասին եկեք այսօր աղոթենք, մի սիրելի ունենք այսօր հիվանդ, վիրահատված, խնդրում եմ, որ մենք միասին բոլորս աղոթենք այսօր այդ սիրելիի համար, այսօր նրան վիրահատում են բարդ ճանապարհով անցնում, բարդ նեղություններով թող Տերը բացի իր սիրտը և իր լույսը տային տեղ Հիսուսի անունով թող նա ունենա հաշտություն այսօր, թող տեղի ունենա հրաշք, մենք շատ բազմաթիվ հրաշքներ ենք տեսել Հայր Հիսուսի անունով, տուր այդ ողորմությունը, քո այդ օրհնությունը Տեր իմ Աստված, թող քո հրաշքը տեղի ունենա և մենք կասենք, որ դու էիր և կպատմենք բոլորին, որ սա Եր, մենք մեզ ոչինչ չենք պահեք, ասենք, որ դու ես բժշկել մեր այդ սիրելի եղբորը Տեր, և մենք ուզում ենք, որ մեր եղբայրը լինի Տեր, աղոթում ենք Տեր, որ բժշկներին ուղորդես, ամեն հիվանդություններ, որ հիմա նա ունի, բժշկես, չորացնես, ամեն տեսակի հիվանդություն, ինչպիսի դիագնոզ էլ, որ տված լինեն, ինչպիսի դիագնոզ անգամ հաստատած լինեն, մենք գիտենք մեռելներից հարություն տվող ամենակարող ալֆա և օմեգա Աստծուն, շնորհակալ ենք քեզ, որ Տեր ամեն բան քեզանով է սկսվում և քո մոտ ավարտվում Հայր, բժշկիր այսօր բոլոր, ովքեր հիվանդություններ ունեն, ովքեր տկարություններ ունեն, խնդրում եմ ձեռքերը դրեք ձեր հիվանդ տեղին, եթե դա հնարավոր է, Հայր Հիսուսի անունով աղոթում եմ բոլոր տկարություններին, հիվանդ գլխացավ, գլխի աջ կողմի վրա դու հիվանդ ցավ ունեիր Հայր Հիսուսի անունով, Տերը բժշկում է քեզ, Աստված Տերը, Տերը բժշկում է քեզ հիմա Սուրբ Հոգին հենց հիմա այդ ցավոտ տեղի վրա է Հիսուսի անունով, հալելույա, ինչ որ մեկը մեզը պահելու խնդիր ունի, Տերը բժշկում է հիմա Հիսուսի անունով, Քրիսո մոլոլո մայա, քրիլել մայա, շնորհակալ ենք Տեր այս հրաշալի օրվա համար, Տերը օրհնում է, բժշկում է քաղցկեղ, հիմա քաղցկեղը չորացնում, չորացրու Հիսուսի անունով, ջախջախված եղիր Հիսուսի անունով, քրիլո լոլո մայա, հալելույա, շնորհակալ ենք քեզ Հայր Հիսուսի անունով, հալելույա, հալելույա, քրիմո քոթոյ մասեյա, շնորհակալ ենք, թող Տերը շատ օրհնի այսօրվա խոսքը, այսօրվա պատգամը և այն օգնի ձեզ բացահայտել ձեր ներսը, ձեր աշխարը և օգուտով և մեծ պտուղով անցկացնեք ձեր ճանապարհը։ Եղեք օրհնված, ասեմ, որ վաղը մենք ունենք չկայացած տեխնիկական խնդիրների պատճառով հանդիպում, նորար եղբոր հետ վաղը կհանդիպենք երեկոյան, Տերը օրհնի, եղեք օրհնված, լավ օրհնյալ երեկո ձեզ բոլորիդ։